Ժողովուրդ բարիօր։ Պայմացել եք նոր բան ենք իմացել։ Ասում է պատերազմի վերջի օրերին Ստեփանակերտի շուրջ ոչ մի պաշտպանական դիրք ձևավորված չի եղել։ Ու էդի ասում է ով ասում, ասում է մի հատ մարդ, ով ընդհանրապես կապ չի ունեցել այդ երկրի պաշտպանության հետ, ոչ մի բանի հետ, պրոստը մի 10 տարի Վարչապետ է եղել, մի քան տարի նախագահ է եղել, ունես թեթև իր գործն է եղել, էլի այդ ամեն ինչը կազմակերպել է։ Իրան ոնց էին ասում, ասում էին Արայիկ, Քուրիկ Արայիկ, Արայիկ, հա, Արայիկ Հարությունյան, հա, ճիշտ է։ Մեկ էլ մի հատ էլ ինքը այնտեղ Պուչուրիկ Արայիկ ուներ են, բա ինչեր են ծրան վարան, հա։ Ինչի եմ սենց ասում։ Ուրեմն հատ հետաքրքիր դեպ պատմեմ, երբ որ Ծաղկեվանում մարտեր էր գնում, այս Վարամը Քուրիկ Արայիկի հետ սկսում են այն բարաբանները, որ խփում են Տագնապի հետ, Տագնա Ալունրա Պամագից է, հեսա լաչինը կնգնի, հեսա լաչինը կնգնի, հանենք, սաղ ժողովրդին տահանենք, ուղարկենք։ Վերջում պարզվեց, որ փառք Աստծո Լաչինը մինչև այսօր չընկավ ու չել ընգնի։ Դրանից հետո այն հերադիտակով, որ ցենց հերադիտակը դնում, նայում են հեռու, էլի 30-40 կիլոմետր ենքում, տես մի հատ ադրբեջանցի են տեսե, վրաս շրջակա 30 գյուղերը դատարկել են, զորքի մեջ խուճապ են մցրել, այդ երեխի մտածել են, դե որ տարանում են անում, ուրեմն ինչ-որ մի բան կա, դե հետ գնանք, սենց չլինի, նենց չլինի, նենց կլինի, մի խոսքով, այդ տենց հազար ու մի հատ դրվագներ կարելի է հիշել, տենց հազար ու մի հատ դրվագներ կարելի է պատմել, ու ամենահետաքրքիր բանը գիտեք որն է, որ այսօր այդ մարդը ելույթ է ունենում ու խնդրում է, որ առողջ քննադատությամբ մոտիկանան իրար, քննարկում ունենան, առողջ քննարկում այդ մարդը պահանջում, ումից, լրագրողներից, լրագրողներին ուզում ասի, ժողովուրդ ջան, ինձ այնտենց մի նեղը գցեք էլի, ջան, դա հիմա քյոզալ երկիրը տվել ենք տենց ոչիչ, մի ինձ նեղը գցեք, ես լավ նախագահ եմ, ասում է պատերազմի ժամանակ հոսանքը մեկ էլ կապը ցենտր աշխատել է, բայց ոչ մեկ այդ տղուն չի հիշում, ապեր, դու նախագան ես, դու էլեկտրիկ չես, դու կապավոր չես, հասկանում ես, դու պարտավոր ես այդ սաղ բոլոր գործառույթները ապահով ես, որովհետև դու պատերազմական երկրի ղեկավար ես, որ ամեն վայրկյան պատերազմը այդ դունդու գլխիցդ կախած է, որ փոխանակ այն մի պատերազմից 2-3 ամիս առաջ բիզնեսները ծախեիր, ուրիշ բանով զբաղվեիր, ջանդամ սաղ աշխարհի բիզնեսները կորեց ընդե, թոքոնել կորեր, չէիր սատկի, առողջ քննադատություն են ուզում, առողջ քննարկում են ուզում, դու ի՞նչ քննարկում, ձերդ ի՞նչ քննարկում, թողեք ռադներդ քաշեք, գնացեք, դատել խոսքի մեջը որ չեն ասին նախկինները, արա ոնց որ մի բանով տան գլխիդ, ապեր ջան, 10 տարի վարչապետ ես էլ, հիմա էլ նախագան ես, ի՞նչ նախկին, այդ Հայաստանում ի՞նչ ասում են, դու էլ հետևից ինձ ես կրկնում, յանը ի՞նչ իմաստը, ո՞րն է այդ ասածը, ի՞նչ նախկին, ախր դրա նախկինը ո՞րն է, դու ես նախկինը, դու ամ նախկին ես, ամ ներկան ես, տվել ես արդեն, վսյո, ոչ մի բան չես կարացել նորմալ կազմակերպես, մոբը ուր է եղել, ուր է եղել քո մոբը, Ղարաբաղցիներից կազմված մոբը ուր է եղել, որ հատվածում է կրվել, 100 հոգի չեմ ասում, 200 հոգի չեմ ասում, դու 150,000 բնակչություն ունեցող պատերազմական պուճուր երկիր ես, դու 150,000 մոբ պտի ունենայիր, արա քո ցանկացած բնակիչը երեխեքին ու տարեսներին արա ցանկացած բնակիչը պտի մոբլներ, ոչ թե Երևանի ստրիպտիզ կլուբերում ու ռեստորաններում գուլատանող ես մոնթենեմ երկ լսող Ղարաբաղցիներ լինեին,
Ճիշտ հասկացեք, ես չեմ ասում Ղարաբաղցիներ չեն կռվել։ Ես չեմ ասում սա բոլոր Ղարաբաղցիներն են փախել։ Տես բան չեմ ասում։ Փառք Աստծո, շատ լավ էլ դուխով տղերք մեջները եղել են, ես իրենց ցավն էլ տանեմ։ Բայց Արեկ ջան, ամոթա, մի խոսա, ընդհանրապես մի խոսա, նստի տեղդ, գնա միած սպիտակ A4 ֆորմատ վերցրա, չգիտեմ էլ սկի ում ես դու ուտե դիմում գրում, ազգային ժողովին ես գրում, ում ես գրում, ժողովրդին ասա, ժողովուրդ ջան, կներեք ինձ, ես գնացի, ու քո հետ մնացած բոլորը, այդ քո գեներալները ձեր աճացած այդ փթիր գեներալներին էլ վերցնում ես, խփում ես թևի տակ ու գնում ես, հա քանի առիթնել ասեմ, մյուս շաբաթվանից հատիկ առ հատիկ սաղին անդրադառնալու եմ, սաղին։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել. Սիրելի հայրենակիցներ, վերջին շրջանում կրկին ակտիվացել են ապատեղեկատվական հոսքերը Արցախի շուրջ, ընդ որում ցավոք գլխավորապես հայկական շրջանակներից, ում խելքին ինչ փչում է կամ ում նեղ անձնական շահերին ինչ թելադրում են, այն էլ ասում է առանց մտածելու, որ դրանով հանցավոր կերպով խաղում է Արցախի ճակատագրի ու ժողովրդի նյարդերի հետ։ Մասնավորապես մեկը գրում է, թե իբր բանակն ու արտաքին գործերի նախարարությունն են կազմալուծելու, մյուսը իբր կարմիր շուկա, Շուշի ճանապարհից են հրաժարվելու, երրորդը իբր ադրբեջանական դրոշ են դնելու Ստեփանակերտում, եւ այլն եւ այլն։ Բոլորն էլ ցնդաբանություններ են, եւ պարզապես բացառվում է, որ Արցախի իշխանությունները համաձայնվեն արտաքին ու ներքին թշնամիների բաղձանքներին։ Պաշտոնապես պահանջում եմ բոլորից ձեռք քաշել Արցախի անունը եւ ժողովրդի հույզերը շահարկելուց։ Արցախի հանրապետության պետական բոլոր մարմիններն աշխատում են ու աշխատելու են, որքան էլ դժվար պայմաններ ու չկամեցող մարդիկ լինեն։ Սակայն գլխավոր ցավն այն է, որ այդ չկամեցողների մեջ կան նաեւ հայ ազգի ներկայացուցիչներ։ Շատ կուզեի, որ բոլորիս էներգիան ու ջանքերն ուղված լինեին Արցախի վերականգնման ու զարգացման, անվտանգության ապահովման, կորստյան ցավի սփոփման եւ գերիների ու անհետ կորածների հիմնախնդրի լուծման ուղղությամբ, եղած արժեքներն էլ ավելի թուլացնելու փոխարեն։ Ողջամտություն ու սրտացավություն բոլորիս։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ասել ենք բազմիցս, որ ՏՏ իրավական համակարգի բարեփոխումները մեր այս տարվա կարևորագույն անելիքների մեջ է, եւ այդ համատեքստում ոստիկանության ոլորտի բարեփոխումները նույնպես չափազանց կարևոր են։ Մեր օրակարգում է առաջիկայում ներքին գործերի նախարարության ձևավորման գործընթացը, եւ զուգահեռ նաեւ մենք սկսել ենք եւ այս տարի պետք է արդեն շոշափելիորեն եւ տեսանելի մեկնարկենք բարեկային ոստիկանության հիմնադրումը Հայաստանի Հանրապետությունում։ Գործընթացը արդեն սկսված է, եւ մենք այսօր պիտի քննարկենք նաեւ այս համատեքստում, թե ինչ հրատապանելիքներ կան, որ ծրագիրը, որը ցավոք սրտի պատերազմի պատճառով մի փոքր հետաձգվել է, ավելի չհետաձգվի, եւ մենք այս տարի կարողանանք, ինչպես պլանավորված է, իրագործել այդ նախագիծը։